Հայաստանում կդառնա։ Սարգսյան, քննադատություններ կան, ասում են այս ֆոնին պաշտպանության տարածաշրջանում լարված է, պաշտպանության նախարարը ՔՊԻ ավտոբուսով կարկանդակ ուտելով շրջում է համայնքներում, փոխանակ օրինակ պլան մշակեն, թե Հայաստանը ինչպես է պաշտպանվելու հակառակ դեպքում։ Սա երկրորդ եւ վերջին հարցն է։ Երևի թե դուք ուշադիր չեք եղել, որ Անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել եւ բնականաբար պատկան մարմինները ձեր մտահոգությունները փարատելու համար իրենք աշխատում են։ Եվ բացարձակապես եւ խնդրում եմ, սա որպես դրա կներեք, Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն է եւ ցանկանում եմ, որ այս իրողությունը մենք հաշվի առնելով շարժվենք առաջ։ Շնորհակալություն։ Իրանի հետ կապված տարածաշրջանում է լարվածության ֆոնին։ Ես ձեր բոլոր հարցերին պատասխանեցի։ Բայց Իրանի հետ կապված արդյոք մեր բանակը վերվածաթիվ մեկ պատրաստվածության։ Դուք գտաք, ես ձեզ Պաշտոնապես ինչու չի։ Ես ձեզ նորից կարող եմ կրկնել նույնը, որ պատկան մարմինները բնականաբար անհրաժեշտ աշխատանքներ իրականացնում են եւ Հայաստանի Հանրապետությունում առկա է խաղաղություն եւ խնդրում եմ այդ տրամաբանությամբ իրողությունը Փորձեր կան, իրողությունը գնահատեք։ Իրանից քաղաքացիների Շնորհակալություն, ներթափանցման տեսություն։ փորձեր կան։